Պարոն Մկրտչյան, կա Հայաստանում մեկը, որ ամենօրյա ռեժիմով զեկուցում է օտարերկրյա բանի, հատուկ ծառայության լեյտենանտի, գնդապետի, գեներալի, մարշալի, չգիտեմ, նման տեղեկություններ Հայաստանի ԱԱԾ-ն ունի, թե ոչ։ Ազգային անվտանգության ծառայությունը իր լիազորությունների շրջանակներում իրականացնում է սահմանված, օրենքով սահմանված իր գործունեությունը։ Պատարագի տեքստը ձեր Եթե օրինագծի վերաբերյալ, եթե օրինագծի վերաբերյալ ունենք հարցեր, խնդրեմ, սիրով պատրաստ եմ Հիմա դուք պատասխանել։ ասում եք լիազորություն, պատարագի տեքստից Ես կաթողիկոսի ձեզ անունը ասեցի, հանելը մտնում է մենք ԱԱԾ մենք լիազորությունների եկեք մեջ։ խոսանք, Դուք ունեք այդպիսի մենք եկենք լիազորություն։ խոսանք օրինագծերի վերաբերյալ։ Եթե ունեք, սիրով Քանի Պարոն որ Մկրտչյան, ներողություն, մի իրավական րոպե էլի։ կարգավորումներ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ԱԱԾ-ին խնդրանքի մակարդակով են ասում այդ ամենը, որ գնա եւ պատարագի տեքստը փոփոխի։ Մի հարցով էլ ես խնդրեցի որպես քրիստոնյա ԱԱԾ-ի եւ զրո արձագանք։ Էս ինչ խտրականություն է քրիստոնյաների մեջ։ Ես ասացի, եկեք խոսենք ներկայացված օրինագծերի մասին։ Եթե չկան, քանի որ Մի րոպե, քանի ես որ դες ինչ ներողություն, ասում։ ներողություն։ Նախ եկեք հասկանանք, որ նման շրջանակի, այսինքն լրագրողների հետ նման շրջանակի հետ շփման, դա առաջին փորձն է, եւ եկեք մնանք կառուցողական դաշտում։ Ըստ էության ձեր գործունեությունը շատ նման է մեր գործունեության, այսինքն մենք բոլորս Մենք կներեք, բայց ոչ մեկին։ Բայց ես ձեզ չէի ընդհատում, երբ որ դուք հարց էիք տալիս։ Մենք բոլորս անում ենք մեր աշխատանքը եւ տեղեկատվություն ենք հավաքում, հավաքագրում տեղեկատվություն, որը օբյեկտիվ պետք է լինի եւ մաքսիմալ ճիշտ գնահատվի։ Բայց փաստորեն նոր գործառույթի մասին խոսեց Ներողություն։ վարչապետը, ասելով, որ գնում խնդրում է ԱԱԾ-ն, մենք չգիտենք, որ Մենք գնում հիմա խնդրում են։ խոսում ենք մեր նոր գործառույթի մասին, այսինքն խոսում ենք ազգային անվտանգության ծառայությունում արտաքին հակահետախուզության մասին։ Եթե դրա շրջանակում Կներեք, խնդրեմ։ մի հարց էլի, դուք Այո։ քանի որ ոնց հասկացա օրենսդրական եւ իրավական մասն եք նաև համակարգում։ Ոչ։ Ճիշտ եմ, դուք ներկայացնում եք նախ ո՞րն է ձեր, եթե կներեք արել։ Դե դա փակ Շատ տեղեկատվություն լավ։ է։ Հիմա այս նախագծի հետ կապված ինչ է ենթադրում, այսինքն ինչ նոր գործառույթ է տրվելու ԱԱԾ-ին։ Որևիցե նոր գործառույթ չկա, մեր գործառույթները հստակեցվում են ընդամենը։ Որ մասով։ Հստակեցում են գործառույթները, որ օրինագծերում մանրամասն ներկայացված են եւ մանրամասն այդ ամենը ինչը դուք կարող եք տեսնել։ Հիմա ես հարցս հետեւյալն է, նայեք, դուք ես որպես գործառույթ եմ հարցնում ձեր կարծիքը։ ԱԱԾ-ն ունի գործառույթ հայ առաքելական եկեղեցու տարիներ շարունակ հնչող այդ պատարագի Ես էլ տեքստը ձեզ հերթական խմբագրելու։ անգամ պատասխանում եմ, եթե ներկայացված գործառույթների, ներկայացված օրինագծերի սահմաններում ունեք հարցեր, սիրով պատրաստ եմ պատասխանել։ Չունենք, այդ պատարագի Եթե չունեք, վերաբերյալ շնորհակալություն։ Ինչու՞ չեք ուզում արձագանքել։